Այո, այսօր մեր տաղավարում կինոռեժիսոր, դերասան, պրոդյուսեր Միքայել Դովլաթյանն է, բարի լույս, բարի Դովլաթյան։ Քանի որ այս տարի հայ կինոյի 100-ամյակն է եւ մենք ուրբաթ օրերին խոսում ենք հայ կինոներից, ցուցադրում ենք նաեւ մեր եթերում թե պատմությունները, թե ֆիլմերը, ո՞րն է ձեր ամենասիրելի ֆիլմը։ Հա, հայկական։ Հա։ Բնականաբար։ Դու գիտեք ինչ, ես չեմ ցանկանա լինել ինչ որ Ես սիրում եմ Դովլաթյանի բարևեսեմ երևի թե ֆիլմը, որովհետև դա շատ լավ ոչ միակ, ես եմ ասում որպես, ասենք, իր որդի մի քիչ կողք գնանք այդ հասկացողությունից, բայց դա ոչ միայն իմ կարծիքն է, դա ասենք, բոլորի կինոգետների եւ այլ եւ այլ եւ հանդիսատեսի։ Չէ, մենք հիմա որպես որդի չենք ընկալում պատասխան։ Այո, շատ շնորհակալ եմ, որովհետև Da, ինչ որ մի անջրպետ անցավ այդ ժամանակ, այդ ինչ որ մի ազատություն եկավ հայկական կինո, առաջի անգամ խոսվեց հայ մտավորականի մասին, որպես անհատ, որպես կարծիք ունեցող մարդ, որը տարբեր է մնացածից, Եվ այլ, դա խոսում էր և պատմությունից, և հիշողությունից, և անցյալից, որտեղից է եկել հայ մտավորականը, և այլ, դա շատ կարևոր, ինձ թվում է նշանակավոր նշանակություն ունեցող ֆիլմեր հայ պատմության մեջ։ Իհարկե։ Կողջ թողնենք, ես օրինակ ֆանտաստիկ վերաբերմունք ունեմ, շատ էմոցիոնալ հայրիկ ֆիլմին, Հենրիխ Մալյանի, չնայած նա նկարել է Հրաշք Եռանկյունին, Նահապետ և այլ, շատ լավ ֆիլմ է, մենք ենք մեր սարերը, որը բանա էլի, տաճար ֆիլմ է, բայց օրինակ հայրիկ ֆիլմը, երբ որ ես նայում եմ, Ավելին ֆիլմի ֆինալը, երբ որ Ֆրունզե Մկրտչյանի ուսերին այդ թոռնիկը գնում են, այդ դիալոգը, որը պատմում է այն մասին, թե բոլորս էլ իրար բարեկամ ենք, բոլորս էլ պետք է բարի կամենանք իրար, և այս քաղաքում, և մեր երկրում, հա, հուզվում եմ, դա կախված չի, ասենք, իմ մտածելակերպից բաներ, բայց շատ հուզիչ է։ Ես շատ եմ սիրում եմ նկարում այդ ֆիլմը։ Տեսեք, հիմա այնպիսի ֆիլմեր հիշեցիք ու մտաբերեցիք, նույնիսկ կիսվեցիք ինչ-որ դրվագներ, դրանք համաձայն եք արդյոք, որ դրանք կարելի անվանել ոսկե ժամանակահատված հայ ֆիլմի, հայ կինոյի։ Գիտեք ինչ, հա, կարելի է այն ինչ որ ընդունված է, երբ որ կար Մալյան, երբ որ կար Դովլաթյան, երբ որ աշխարհում ընդունված է ասել ոսկե դար կամ ոսկե ժամանակահատված, բան, այդ մոտեցմամբ, այո, չնայած ես ընդհանրապես չեմ սիրում այդպիսի հասկացողություններ, ես օրինակ չեմ սիրում ժանրային, երբ որ արցում են ինչ ժանրից է ֆիլմը, կարելի է շատ խոսել, շատ բացատրել և դու չգիտես, դա կատակերգություն է, տրագեդիա է, մելոդրամա է, հիմա շատ է խառնվել ժանրերը, ինչ ոսկե դարի մասին ասենք, հա, իհարկե, դա եղել է այն կայունացման, ինչ-որ Այսինքն նույն Դովլաթյանի բարև ես եմ ֆիլմը, որը որ նկարահանվեց, դա նորություն էր, դա մի նոր նույնիսկ ռիսկային քայլ էր, այո, նոր շունչ տվեց առասարակ հայ ֆիլմին, հայ կինոյին,
Եվ այդ տեսակ կամած կամած շատ զգալի եւ հաստատուն քայլերով հայր ֆիլմը գնաց ու եկավ հասավ մի կետի, որը որ գտնվեց ու հիմա, հիմա մենք ինչ փուլում ենք, հիմա ինչ կարելի։ Ահա գանք դեպի մեր օրեր։ Համենայն դեպս մեկնարկը հետաքրքիր կետ կոպտրվեց, հետո զարգացումն ապրեց, եկավ հասավ նույնիսկ շատերն են մեզ այդ հաշվին ստում ընդունում էր տաղանդավոր ռեժիսորներին, ներողություն, դերասաններին, սցենարիստներին, բոլորին, ովքեր որ այդ մեծ ընտանիքին ֆիլմ հասկացողությամբ շուրջ որ աշխատում են։ Եվ հիմա մենք այսօր ինչ ունենք։ Գիտեք ինչ, մեր եւ որտեղ ենք։ Մի թեթև այդ էքսկուրսից գանք, հա, ինչ որ դուք ասեցիք, եղել են, ասենք, այդ 60-ական թվականները, այդ Զնհալը եւ այլն։ Հայ կինոն, հայ կինոարտադրությունը այն ժամանակ մի մեծ կինո, ասենք, արտադրության կինոգործարանի մի մաս էր, որն էր սովետական, ասենք, կինոարտադրությունը, որը բավականին մեծ ուժ եւ պրոպագանդա էր տեսնում այդ կինոյի մեջ, հա, եւ բավականին մեծ ուժեր էր եւ ներգրավում եւ մեծ միջոցներ էր ներդնում կինեմատոգրաֆի մեջ։ Կար այդպիսի բան։ Թե ինչ ռիսկային գոտում էին գտնվում կինոռեժիսորները իրանց ֆիլմերը անելու, որովհետև, ասենք, նույն ես չեմ ուզում պատմեմ այն բաները, որ չգիտեմ, բայց գիտեմ, օրինակ, Երևանյան օրինի Քրոնիկան Դովլաթյանի վրա շատ թանկ նստեց, բացի նրանից, որ երկու սերիանոց ֆիլմը սարքեցին մեկ սերիա, դա Կոմկուս եւ այլ եւ այլ եւ այլ, այդ ցենզուրա նա ունեցավ եւ ֆիզիկական առաջին ինֆարկտը նա ստացավ այդ ֆիլմի պատմություններից, հա, գանք դեպի մեր օրերը։ Հասկանում եք, կինոն ինքը արտադրություն է, կինոն ինքը գործարան է, գիտենք բոլորս էլ, այսինքն աշխատում է, լինում է օր, երբ որ քո նկարահանման հրապարակում 100-ից 200 մարդ է աշխատում, դա եւ դերասանները եւ այն մեծ կազմը, որը կինոխցիկից այս կողմ է գտնվում, որը եւ այլ դա էպիզոդային դերասաններ, մասային տեսարանների դերասաններ եւ այլ, դա իսկ մեծ գործարան է, մեծ խումբ, հա, ինքը ունի իր պատրաստական փուլը, զարգացման փուլը, ֆիլմի հետո նկարահանման, մոնտաժ եւ այլ, դա մեծ ծախսեր են եւ վերաբերվենք սրան ինչպես արտադրություն։ Կինոն չի կարա առանձին ձևով, աշխուժ քայլերով եւ պայծառ ժպտով առաջ վազի երկրի տնտեսական վիճակից անջատ։ Դա շատ շախկապված է։ Այսինքն կինոարտադրությունը հասկանում ենք, որ շախկապված է։ Ինչպիսին մեր երկրի արտադրությունն է, ինչպիսի մեր երկրի, ասենք, էկոնոմիկան եւ այլ, նա շատ մեծ ազդեցություն ունի նաեւ կինեմատոգրաֆի վրա։ Եվ չնայած այդ դժվարություններին, մենք ունենք շատ հետարքիր եւ տարբեր, ասենք, փառատոններում, որ մենք այսօր ունենք տաղանդավոր։ Իհարկե, ունենք։ Բավականին ասել, ասենք, վերջի ես 2 տարվա մեջ ֆիլմ, որը մասնակցեց Կանի փառատոնի, ասենք, օֆիցիալ մրցույթում, երբ Կանիները հանդարտվեն։ Այո, այո, դա ինչ որ մի բան ասում է, չէ՞։ Դա ձերբերում է։ Այսինքն, նայեք մեր շուրջը, ասենք, ամեն երկրում չի այդպիսի ֆիլմ, որը կարող է մասնակցել Կանի փառատոնի օֆիցիալ սելեկցիայում։ Իդեպ Բարև ԵՍՄ-ը նույնպես 1966 թվականին ներկայացվել է Կանի փառատոնին։ Ցավոք սրտի, այն ժամանակ հասավ լավ կետի, հասավ, որովհետև բավականին լավ էր ընդունվել, բայց այն ժամանակ էլի գոյություն ուներ դե պոլիտիկան հետաքրիր բան, այլ այն ժամանակ էլ Լենին Օկտոբրի այդպիսի ֆիլմ էր, Լենինը Օկտեմբերին, կարծեմ Յուտկեվիչին,
որը խանգարեց Դովլաթյանի ֆիլմին։ Բայց չխանգարեց, հատուկ մրցանակել ստացա։ Հա, դե հիմա ինչ որ այա։ Ես եմ ես։ Անոնելի համբերեիք Լենինելի հոկտեմբերին, մի քիչ նոյեմբերին ցույց տայի հոկտեմբերի ֆիլմին։ Ունենք բավականին շատ հետարքիր փառայք։ Իդեպ այս ֆիլմերը, որ ես ասում եմ, կանայք են նկարել, որը շատ շատ լավ է։ Ավրորայի ֆիլմը։ Ահա, Ավրորան, հա։ Իննա Իսարակյան, որը հիմա դեռ քայլում է։ Նորա Մարտիրոսյան, չէ՞, դա չեմ սխալվում։ Չէ, Նորա Մարտիրոսյանը քամին էր։ Քամիները Նորան էր։ Ավրորան Իննա Իսարակյան։ Դեռ այսօր ինքը փառատոններով ունի բանը եւ շուտով ինչքան գիտեմ ցուցադրվելու է Արտե Ալիքով, որը էլի ձեռք բերում է բավականին։ Եվ կան ֆիլմեր, որոնք գալիս են։ Այ հենց այդ գալացող ֆիլմերից հիմա էլ խոսենք։ Խոսենք որպես պարոն Դովլաթյան, քանի որ դուք կինոգործիչների միության անդամ եք, խոսենք նաև որպես միության անդամ, ինչով եք զբաղվում եւ ինչպես եք աջակցում նոր ֆիլմերին կամ գուցե նկարահանում եք։ Դե կինոմիությունը ունի իր գործառույթները։ Այդ ֆիլմերին աջակցել, ֆիլմերը նկարահանել, ասենք դա կինոկենտրոնի գործառույթն է, որը եւ զբաղվում է մրցույթները անցկացնում եւ այլն։ Կինոգործիչների միությունը դա մենք ասեմ այսպես, մենք ասելով դա կինոգործիչների միության նախագահ Հարությունը Խաչատրյան, Արայիկ Մանուկյան, որը խորհրդականն է, ես եւ այդ բոլոր մեծ թիմը, իսկ թիմը նաեւ բաղկացած է նորացված վարչությունից, որը կազմված է, որ շատ գործող մասնավորություններով, դա մենք ստեղծեցինք հայ կինոյի գիլդիաներ, այսինքն դա ռեժիսորական գիլդիա է, օպերատորական գիլդիա է, Վագն Տեր Հակոբյանը հայտնի կինոօպերատոր, պրոդյուսերների գիլդիան Արմանը Միտոյան, սցենարական գիլդիա Գալստյան Լևոնը եւ Էլի Արմենը Ղազարյան կինոնկարիչների բավականին հայտնի դեմքեր են եւ վարչությունը կազմված է դրանից, բոլոր մեր գործառույթները վարչության միջոցով են կազմակերպվում։ Իսկ ինչ գործառույթներ են։ Ասեմ, օրինակ հենց հիմա անցնում է Անդրեյ Զվյագինցևի ֆիլմերի ռետրոսպեկտիվան, որը անցկացնում է հայտնի կինոքննադատ Անդրեյ Պլախովը, ցավոք սրտի, որը ռելոկանտ է եւ ապրում է այսօր Լատվիայում, բայց նա եկել է եւ Զվյագինցևն է գալու հենց այս օրերին, երեք, այսօր, վաղը, մյուսօր, եւ Զվյագինցևն է գալու հանդիպմանը, մոտ մեկ շաբաթ առաջ անցավ Անդրեյ Տարկովսկու ռետրոսպեկտիվան ֆիլմերի տարբեր միջոցառումներ, որովհետև ինչ եմ այս ամենը ասում, որովհետև մենք վերազինեցինք, վերաբացեցինք այն դահլիճները, այն հնարավոր դահլիճները, որոնք գոյություն ունեին կինոմիությունում, այս մեր սիրելի կինոտանը, դա 500 տեղանոց բավականին մեծ Dolby եւ DCP-ով դահլիճ է, որը վերանորոգված է եւ արդեն դիվու դաթար չկա ցանկացողներից, որոնք ուզում են այնտեղ անցկացնել իրենց ֆիլմերի պրեմիերաները, որոշ ծրագրեր եւ այլ եւ այլ։ Կա նորոգված 80 տեղանոց դալիչ եւ 150 տեղանոց Մալյանի դալիչը, որը նույնպես պատկանում է կինոգործիչների միությանը։ Շատ բավականին հետարքիր աշխատանք է գնում ռելոկանտների հետ Ռուսաստանի այս պատերազմից փախած կինոգործիչ ռելոկանտների հետ։ Հրաշալի է այն առումով, որ փորձի փոխանակում։ Այո, նրանք շատ ակտիվ մեր հետ աշխատում են եւ բավականին հետարքիր ծրագրեր են կանում հետները, որ եւ տարբեր ուրիշ գործառույթներ։ Խոսենք նաեւ հենց ձեր հաջողությունների մասով, գիտենք, որ նաեւ ձեր մոտ կա նորություն։ Գիտեք ինչ, նորություն ասելով, մենք հիմա սկսել ենք աշխատել մի պրոյեկտի վրա, որը որի անունն է
taxi maxi. Nor nor merbak e spasvum ves. Գիտեք ինչ, մի քիչ ուրիշ է իհարկե, մի քիչ ուրիշ է, բայց մի բանով ճիշտ է, որ սա սրա հիմքը կատակերգության վրա է։ Ֆիլմի մտահղացումը գալիս է Սերժ Ավետիկյանից, որի հետ մենք շատ երկար համագործակցում ենք, երկար տարիներ, արդեն մոտ 30 տարի է միասին ենք։ Ֆրամարտ։ Ֆրամարտ ընկերությունը կա, այո, կազմակերպությունը Հայաստան մի Ֆրանսիա։ Դա Տաքսի Մաքսին դա համատեղ ֆիլմ է, հույսով եմ Հայաստանի ազգային կինոկենտրոնը, որին մենք հայտ ենք ներկայացրել այս ֆիլմով եւ նաեւ ֆրանսական երեք ընկերություն կա, որ հետարգրվում է։ Սրանով գրվեց սցենար Լևոն Մինասյանը եւ Սերժ Ավետիկյանը համատեղ, եւ լինելու են երկու ռեժիսորներ, որոնք հենց Լևոնն է Մինասյան, Սերժ Ավետիկյանը եւ ես որպես ֆիլմի պրոդյուսեր հայկական կողմի։ Ֆիլմը լիովին նկարահանվելու է Հայաստանում։ Երկու բառով կարող եմ ասել, մի ֆրանսացի չինովնիկի մասին է, որը ինչ առաքինությունով գալիս է Հայաստան, եւ իր պատմությունը տաքսիստների միջոցով Հայաստանում, որովհետեւ իր ինքը շարժվում է հիմնականում տաքսիներով Երևանյան, եւ ոչ միայն Երևանում է լինելու։ Տաքսիստ տաքսուարով չի դառնում։ Ոչ, ոչ, բայց ես էլ ուզում եմ արդեն պատկերացնել, որ ինքը տաքսուվարորդ է դարձել, ու արդեն ասում եմ, որ ես գիտես ինչի ես տաքսուվարորդ եմ եղել։ Բայց հանդիպում է շատ հետարքիր մարդկանց, որոնք Ֆրանսիայից եկել են եւ դարձել են տաքսուվարորդ, որը կա այս այս բայց կարծում եմ այդ կարծատիպը վաղուց արդեն վերացել է։ Տաքսուվարորդ ես էլ կարող եմ լինել, եթե պարապ ժամանակ ունեմ, դա գումար աշխատելու միջոց է։ Իսկ ժամանակին միշտ չի, որ նույն տաքսիստները, որովհետեւ ես էլ եմ տաքսիով շարժվում, որ նույն տաքսիստները այդպես են մտածում, որովհետեւ ամեն երկրորդ ասում է, դե ախպեր, ես ո տաքսիստ չեմ, ես պրոֆեսոր եմ եղել բանային ժամանակ եւ այլ եւ այլ։ Ինչ է, դա շատ հետաքրքիր է, բայց ավաղ մեր ժամանակը մոտեցել է եւ մեր տաքսին ներքևում սպասում, մենք է պետք է գնանք մեր տաքսիով ստապենք։ Շնորհակալ ենք, որ օրոստեցիք մեզ, մենք սպասելու ենք նոր ֆիլմերի, թե որպես պրոդյուսեր, թե որպես ռեժիսոր եւ իհարկե դերասան։ Ուսումնենք տաքսի մաքսի հաշվով, մենք նորից կհանդիպենք։ Անպայման կհանդիպենք ու հուսանք շատ շուտով։ Շնորհակալ ենք նաեւ ձեզ ելերուսայտողներ, որ առավոտյան 9-ից հետեւում եք մեզ, հուսալ, մեզ հաջողվեց լավ տրամադրություն փոխանցել ձեզ, լավ հանգստյան օրեր ենք մաղթում, խաղաղությունը ամենակարևորը մեր երկրին, եւ երեկոյան չմոռանաք մնալ առաջինի հետ ու դիտել լավ ֆիլմեր։ Ինչպես ժամանակին ու հաճախ ասում եմ Անե Գրիգորյանը, բարի եղեք եւ ինչքան կարող եք սիրեք ու սիրեք։ Լավ օր ենք մաղթում ձեզ, հաջողություն։ Հաջողություն։